Ես այսօր ուզում եմ ամփոփել մայիսի 3-ից սկսած իմ ստորագրահավաքի արդյունքները։ Գիտեք, որ այս տարի ես իրականացրեցի մի հետաքրքիր ակցիա, փորձելով հասկանալ այն թեզերը, որոնք որ Նիկոլ Փաշինյանը առաջ է տանում, այն է. Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, որքանով են ընկալելի եւ ընդունելի հայ հասարակության համար։ Եվ պետք է արձանագրեմ, որ մայիսի 3-ից 1-ն արկած 2 ամիս եւ եւս 10 օր ժամանակ ունեցանք փոքրիկ թեստ անելու եւ արձանագրելու, որ հայ ժողովուրդը ամենևին չի լիազորել Նիկոլ Փաշինյանին Արցախը թողնել Ադրբեջանի կազմում։ Ես դա հիմա կապացուցեմ նաև թվերով, որովհետև իմ ակցիան կարճաժամկետ էր, եւ եթե ես շարունակեմ ստորագրահավաքը, ես վստահ եմ, որ միլիոնավոր ստորագրություն կհավաքեմ։ Ես այս պահի դրությամբ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ հավաքվել է մոտ 536,898 ստորագրություն։ Այսինքն կես միլիոնի շեմը վաղուց հատել ենք, եւ սա նշանակում է, որ այսքան մարդ իր ստորագրությամբ վավերացրել է իր հստակ դիրքորոշումը, այն է, Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, եւ Նիկոլ Փաշինյանի թեզերը մերժված են այդ մասով։ Եվ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ համեմատության համար, օրինակ, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, նայել եմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքը, ունի 3000 համակիրներ, անդամներ, այսինքն չի կարող 3000 համակիր ունեցող և 3000 անդամ ունեցող կուսակցությունը որոշել 3000 տարեկան ազգի և 13 միլիոն հայերի ճակատագիրը։ Դուք հասկանում եք, որ սա զուտ ստորագրահավաք չէ, կամ սա զուտ այնպես իրավիճակ չէ, որ պիտի արձանագրենք եւ առաջանցնենք։ Սա կոնկրետ ակցիա է եւ կոնկրետ լակմուսի թուղթ, որ Նիկոլ Փաշինյանը չունի լեգիտիմություն Արցախի հարցով եւ չունի լեգիտիմություն պաշտպանելու այն թեզերը, որոնք որ նա առաջ է տանում։ Եվ ես ուզում եմ ձեզ նաեւ մանրամասնել, թե ինչու սկսեցի այս ակցիան։ Երբ որ ես Բրյուսելում էի, իմ ստորագրահավաքից մոտ 1 ամիս առաջ, այնտեղ ամենաբարձրաստիճան պաշտոնյաների հետ հանդիպումների ժամանակ, իրենք ինձ բացատրեցին, որ գիտեք, ձեր երկրի վարչապետը Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, իսկ դուք այստեղ խոսում եք Արցախի ժողովրդի ինքնորոշման մասին։ Հետևաբար սա նոնսենս է, մենք չենք կարող հասկանալ, որ ուղղությամբ պետք է գնալ։ Ես բացատրում եմ, որ Նիկոլ Փաշինյանը չունի լիազորություն այդպիսի թեզեր առաջ տանելու, որովհետև նախ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր նախընտրական ծրագրում չի գրել այդպիսի բան, այսինքն նա խափել է ընտրողներին, նա նախընտրական ծրագրում նրանք գրել են, որ անջատում հանուն փրկության, բայց հիմա արդեն իշխանության կազմում, իրացնելով իրենց լիազորությունները, նրանք Արցախը ճանաչում են Ադրբեջանի կազմում։ Սա նշանակում է, որ նրանք ուղիղ խափել են իրենց ընտրողներին։ Բացի այդ, Նիկոլ Փաշինյանը իսկապես չունի լեգիտիմություն Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու։ Եվ ես հասկացա, որ բոլոր միջազգային մեր գործընկերները ունեն որևէ փաստական մեջբերում անելու, փաստական հանգամանքները ի ցույց դնելու կարիք։ Եվ դրա համար ես եկա ու նախաձեռնեցի այս ստորագրահավաքը, որին հետո միացան շատ կամավորներ, հանրապետական կուսակցության երիտթևը միացավ, եւ ուզում եմ ի դեպ բոլորին շնորհակալություն հայտնել, որովհետեւ դուք տեսնում եք, թե ինչքան ստորագրություն ենք հավաքել։ Պատրաստ եմ յուրաքանչյուրի հետ մի քանի անգամ հաշվել ստորագրությունները, ստուգել, եւ նաեւ ուզում եմ արձանագրել, որ սա ընդամենը 2 ամսում մոտավորապես հավաքված ստորագրությունն են, ես սրա վրա հատուկ շեշտադրում եմ անում, որովհետև եթե շարունակեմ, վստահաբար կրկնակի երրակի ստորագրահավաք կարող ենք իրականացնել, որովհետև հայ հասարակությունը մերժում է այսօրվա իշխանության վարած քաղաքականությունը և թեզերը։ Եվ որպեսզի դուք պատկերացնեք, թե ինչ պատկեր է եղել, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ օրինակ եղել են մարդիկ, ովքեր մերժել են ստորագրել այս փաստաթուղթը, հաշվել ենք մոտավորապես 120 հոգի
մերժել է ստորագրել։ Եվ դա կարծում եմ նորմալ է, որովհետև գուցե իսկապես կան մարդիկ այսքան 1000-100 հազարների մեջ 120 հոգի, որ մերժել է ստորագրել։ Եվս 5 հոգի է եղել, որ Նիկոլ Փաշինյանի թեզն է առաջ տարել, այն է Արցախի համար թող մտածեն Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը, մենք չենք ստորագրում։ Այսինքն այս կեղծ թեզերը առաջ տանելով նրանք ընդհանրապես ունեն 5 հոգու աջակցություն, 5 մարդ է այդպեսի պատասխան տվել։ Մնացած ովքեր որ փողոցով անցնելուց են եղել, եթե իրենք տեղյակ չեն եղել ինչ ակցիա է, մեր կամավորները մոտեցել են, նրանք անմիջապես միացել են ստորագրահավաքին և ավելին շատ մարդիկ, ես ներկայ եմ եղել, շատ մարդիկ պահանջում էին այլ փաստաթղթեր եւս, որ ստորագրեն, այսինքն իշխանության դեմ այլ ակցիաների են մարդիկ պատրաստ, որովհետև նրանք չեն համարում, որ կարող են Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում եւ այդպես հաշտ ու խաղաղ ապրել։ Սա պատմական իրողություն է եւ այսօր մենք կանգնացենք կոնկրետ հայրենազրկման վտանգի առաջ եւ պիտի բռունցքվենք ու հասկանանք, ինչ է մեզ հետ կատարվում, ինչ է մեր շուրջ կատարվում եւ ինչ կարող է լինել, եթե այս պահի դրությամբ մենք չսթափվենք եւ միասնական քայլեր չիրականացնենք։ Նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այս պահի դրությամբ արցախցիները եւս գիտեք ակցիաներ են իրականացնում, նաեւ վաղը հանրահավաք է նախատեսված։ Այս ստորագրությունների մեջ մենք ներառել ենք նաեւ Արցախի 60,000 ստորագրությունները, որոնք հավաքել էին, եւ նրանք էլ բոլոր հնարավոր օղակներով եւ բոլոր հնարավոր ձևերով իրականացրեցին իրենց ստորագրահավաքը, ու այստեղ մեր սկսած ակցիան, ի դեպ որը ես իրականացնում էի մոգնական արցախցի Օքսանայի հետ, նրանք սկսեցին իրենց ակցիան Արցախում, մենք շարունակեցինք Հայաստանում եւ լայն թափ ստացավ։ Ու այս իրավիճակում պետք է մենք հասկանանք կարևոր մի իրողություն, որ Նիկոլ Փաշինյանը չունի լեգիտիմություն Արցախի հարցով զբաղվելու։ Կհիշեք, երբ որ նա եկել էր իշխանության նոր, ասում էր, որ Արցախի հարցի լուծումը պիտի լինի այնպիսին, որն ընդունելի կլինի Արցախի Ադրբեջանի ժողովուրդների համար։ Հիմա այսօրվա վիճակից գոհ է միայն Ադրբեջանի ժողովուրդը։ Սա նշանակում է, որ հարցը չի կարող լուծվել։ Եվ որևէ կերպ մենք չպիտի թույլ տանք, որ Նիկոլ Փաշինյանը իր բանավոր հնչեցրած թեզերը հանկարծ վերացի գրավոր փաստաթղթի։ Դա կլինի արդեն մեզ համար իսկապես ազգային ողբերգություն, և մենք կունենանք հայրենազրկման եւս մեկ օրինակ, ինչպես որ պատմության ընթացքում կամած մեր հայրենիքը փոքրացել է եւ եկել հավաքվել ենք այս տարածքում ու շարունակում ենք մեր կյանքը իրացնել, թեպետ Ադրբեջանի ծավալապաշտական նկարտումները չեն դադարում, և նրանք գիտեք նաև արդեն կոնկրետ հարցեր և կոնկրետ նախապայմաններ են թելադրում նաև երասխի մասով։ Բայց կարծում եմ այսօրվա առիթը Արցախն է, դրանց չեմ անդրադառնա, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, և որպեսզի շփոթ չլինի, նաև անդրադառնամ հայակվեին։ Սրանք տարբեր գործընթացներ են, սիրելի քաղաքացիներ, հայակվեն կոնկրետ իրավական գործընթացը, որը 50,000 ստորագրություն հավաքելուց հետո պետք է գա խորհրդարան, և խորհրդարանը մերժվելուց հետո 300,000 կողմ քվեարկողների կարիք կունենանք մենք, իսկ իմ կողմից հավաքված մոտ 537,000 ստորագրությունները, սրանք ուղղակի քաղաքական ակցիայի բաղադրիչ են, որոնք որ ապացուցում են, որ Նիկոլ Փաշինյանը չունի լեգիտիմություն Արցախի հարցով զբաղվելու։ Եկեք սա արձանագրենք ու անցնենք առաջ։ Հիմա սիրով պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։